Փառք Հիսուսին եղբայրներ քուրեր։ Որտեղ եմ սուրբ գրքից առաջի համարը, որտեղ Եսայիա մարգարեն եւ նույն բանի մասին առաքյալներն են խոսում, այսպես գրված է. ով հավատաց մեր լուրին, ով հավատաց մեր լուրին։ Կան խոսքեր, որոնք կարծես թե ուժ չունեն իրանց մեջ։ Կարծեն գործեր, որոնք կարծես թե ոչ մի բան չեն նշանակում եղբայրներ քուրեր։ Ով հավատաց մեր լուրին եւ Տիրոջ բազուկը ում հայտնվեցավ։ Այս խոսքը ուղղված է ոչ թե միայն հին ուխտի ժողովրդին, այս խոսքը այսօր հնչում է մեր համար եղբայրներ քուրեր։ Կան բաներ, որ մենք տեսնում ենք եւ ուրախանում ենք, բայց կա լուր, որին մարդը լսելով չի հավատում, ասում է, ինչ են խոսում։ Մտքին մոտիկ բան չեն խոսում։ Եվ շարունակում ենք։ Որովհետև նա մանկատունքի պես դուրս եկավ նրա առաջին։ Աստծո առաջ Քրիստոսը մանկատունքի պես ներկայացավ եղբայրներ քուրեր։ Բայց որտեղ նա ներկայացավ անապատի մեջ, ծառավ հողի մեջ։ Եվ Աստծո խոսքը ասում է, եւ արմատի պես ծառաված երկրից։ Ծառաված երկրի մեջ ինչ էր որ տնկես մեռնելու է եղբայրներ քուրեր։ Ծառաված երկրի մեջ ինչ էր որ ծլի պետք է ոչնչանա, որովհետև թագավորումը մահվան օրենքը, այդ մահվան օրենքը չորացրել է ամեն ինչ, եւ այդ մեռած հողի մեջ ինչ որ մի նոր ծիլ է դուրս գալիս։ Ով կարող է լուրջ ընդունել այդ ամենը։ Իհարկե ոչ մեկ։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ նա ախորժելի տեսք չուներ, որ մենք նրան ընդունեինք։ Նրա վրա վայելչություն չկար, որ մենք նրան վրա ուշադրություն դարձնեինք։ Եվ մարդու բնությունը այդպես է։ Մենք միշտ ամեն բան քննում ենք եւ գնահատում ենք այն բանով ինչ օգուտ ունենք իրանից, ինչ փառք կա դրա վրա, ինչ լավ բաներ կա դրա մեջ։ Բայց երբ որ մեռած հողի մեջ կյանք առաջանում, ով է լուրջ ընդունում դա։ Մենք ասենք, ինչպես բոլորը մեռել են, դու էլ կմեռնես։ Ինչպես մահ այստեղ թագավորումը ամենքի վրա նույնպես քո վրա պիտի թագավորի։ Բայց Հիսուսը կյանք բերեց մեռած հողի մեջ եղբայրներ քուրեր։ Եվ նա անցավ այս ճանապարհը, Աստծո ճշմարտությունը փոխանցեց մեզ, եւ այդ ճշմարտությունը հասել այսօր, եւ մենք եկեղեցի ենք դարձել։ Այդ ճշմարտությունը զորավոր գործում ամբողջ աշխարհով մեկ։ Եվ Հիսուսի թափած սուրբ այրունը այսօր ամենաթանկ բանն է, որը կա երկնքում։ Երբ Հիսուսը համբարձվեց, նա մի բան տարավ երկինք այս աշխարհից։ Նյութական մի բան տարավ եղբայրներ քուրեր։ Նա մարմնով համբարձվեց։ Բայց երկնային տաճարը մտավ ոչ թե ոսկով, ոչ թե ադամանդներով, այլ երկնային տաճար մտավ ինչով եղբայրներ քուրեր։ Իր այրունով։ Այն այրունը, որ թափվեց այստեղ, այդ այրունով նա մտավ երկնային տաճար։ Ում համար մտավ եղբայրներ քուրեր։ Մեր համար մտավ։ Ամբողջ երկնքում մի մեծ ծառայություն սկսվեց։ Եվ այդ ծառայության կենտրոնը Քրիստոսն էր։ Իսկ այդ ծառայության թեման ես եւ դու ենք եղբայրներ քուրեր։ Նա որպես բարեխոս այսօր կանգնած է հոր առջև եւ բարեխոսում է մեր համար։ Հոր աջ կողմը եղբայրներ քուրերն ամեն ծառայություն է անում։ Եվ Պողոս առաքյալը Եբրայեցիս թղթում 3 գլխում ասում է. «Ուստի սուրբ եղբայր, երկնավոր կոչումի մասնակիցներ». Այս խոսքը ուղղված է արդեն ոչ թե անհավատներին, այս խոսքը ուղղված է ոչ թե չորացած երկրին, այս խոսքը ուղղված է կենդանի եկեղեցուն, այս խոսքը ուղղված է եղբայրությանը, որի մեջ կա Աստծո փառքի ներկայությունը եւ Աստծո զորության հայտնությունը։ Եվ մեզ այս խոսքը ուղղված է հետեւյալ կերպով. մտիկ տվեք մեր դավանության առաքյալին եւ քահանապետին։ Մտիկ տվեք։ Ժամանակին մարդիկ մտիկ չեն տալի Հիսուսին։ Անարգում են նրան։ Շեպսակը հագցրեցին նրա գլխին, ոչինչ համարեցին եւ խաչի մահով նրան վերացրեցին այս աշխարհից կարծես թե։
ուրախանում էին, ազատվեցինք նրանից, վերացավ մեր մեջից, բայց Աստծո խոսքը ասում է, նա ոչ թե միայն մեռավ, այլև հարություն առավ։ Եվ այդ ամենը կատարվեց մեր համար, եղբայրներ, քույրեր։ Եվ այսօր կենթանի զորավոր եկեղեցին ունի լուրջ խնդիր, մտիկ տալու մեր առաքյալին եւ քահանապետին, որը մեծ ծառայություն անում երկնքում, իմ եւ քո անունն է դավանում հոր առջև, մեր համար աղոթներ անում, եղբայրներ, քույրեր, որպեսզի ձեզանից ոչ մեկը ճանապարհին չկոտրվի, որպեսզի բոլորս առանց բացառությամբ մտնենք երկինք եւ Աստծո փառքով ուրախանանք։ Տերը զորացնի մեզ, փառավորի բե Աստված մեր մեջ։ Եվ այսօր ցանկանում եմ աղոթքի հրավիրել եղբայրներ, քույրեր, որ մենք ուրախությամբ փառք տանք մեր քահանապետին, երկրպագենք նրան։ Հիշում եք, 60 տարուց ավել առաջ Հայաստանում նույնպես մի փոքրիկ ծիլ առաջացավ։ Մի փոքրիկ կյանք առաջացավ։ Եվ այդ կյանքը այսօր տարածվեց, փառք Տիրոջ։ Այսօր կա բազում օրհնյալ եղբայրություն Հայաստան աշխարհում, որի զորավոր ծառայությունը տարածում է ամբողջ աշխարհով մեկ այսօր։ Եվ Աստված իր մեծ զորավոր գործն է անում։ Շատ տարիներ առաջ, երբ որ ես շատ փոքրիկ էի, հայրիկս մոտեցրեց ինձ քարտեզին եւ ասեց. «Կգա ժամանակ, եւ մենք ունենանք հայոց եկեղեցիներ Ռուսաստանում, Ամերիկայում, Եվրոպայում»։ Դա 70 թվականներն են, եղբայրներ, քույրեր։ Ասում է դա անհնարին է, բայց նա այդ հայտնություն ուներ։ Եվ այսօր այդ զորավոր Աստծո գործը, եղբայրներ, քույրեր, տարածվում ամբողջ աշխարհով մեկ։ Եվ դուք մասնակիցիք այդ գործի մեջ, թե աղոթքով, թե խոսքով, թե գումարով, թե կարողությամբ, բայց Աստծո փառավոր գործը տարածվում է, իսկ մենք մտիկ տանք մեր քահանապետին, նրա զորավոր ծառայությանը, որը կատարվում է Աստծո առջև մեր համար։ Տերը փառավորի։